Հայաստանում սննդամթերքի ամտանգության համակարգը դեռևս լիարժեք չի երաշխավորում սննդային գործոնով պայմանավորված ռիսկերի կանխարգելումը։ Խնդիրը համակարգային լուծելու նպատակով մշակվել եւ կառավարության կողմից հաստատվել է սննդամթերքի ամտանգության համակարգի զարգացման 2023-28 թվականների գործողությունների ծրագրի ռազմավարությունը։ Նպատակն է ապահովել սպառողների առողջությանը հասցվող սննդային գործոնով պայմանավորված ռիսկերի նվազագույնին հասցնելու մակարդակը, ինչպես նաեւ բարձրացնել տեղական արտադրության սննդամթերքի մրցունակությունը ներքին եւ արտաքին շուկաներում։ Կվերանայվի եւ կկատարելագործվի օրենսդրական դաշտը համապատասխանեցվելով միջազգային չափանիշներին, իրականացվի նաեւ գործառույթների վերանայում։ Եվ եթե կան ինչ-որ տեղեր գործառույթների կրկնորդում, այդ կրկնորդման բացառում, որպեսզի հստակ յուրաքանչյուր կառույց պատկերացնի իր անելիքները, ամբողջությամբ կկատարելագործվի լաբորատոր համակարգը եւ կստեղծվի ռեֆերենս լաբորատորիաների ցանց։ Այն երկրները, որտեղ որ արտահանվում է, եթե մենք ունենք ռեֆերենս լաբորատորիա, որը որ հաստատում է, հա, լաբորատոր փորձարկման արդյունքները, հավաստիացնում է, որ իրոք լաբորատոր արդյունքները ճիշտ են եւ հավաստի, դա նույնպես շատ կարեւոր է արտահանման համար։ Ռազմավարությամբ կստեղծվի նաեւ ռիսկերի կառավարման գիտական կենտրոն։ Միջազգային պահանջ է, որ սննդամթերքի անվտանգության ոլորտում իրականացվող հետազոտությունների ունենան գիտական հիմնավորվածություն։ Ռազմավարության նպատակն է նաև մասնագետների շարունակական վերապատրաստումը համակարգի զարգացման գործողությունների ծրագրի իրականացման նպատակով կստեղծվի նաև աշխատանքային խումբ։ Բրիր Մկրտչյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։